կառավարիչների ամենից ուժեղ կողմը ամոթ չունենալն է։ Եվ նրանք կարող են առանց ամոթի մի նշույլի նայել դիմացինի աչքերի մեջ եւ ստել։ Այս առումով ավելացնելու ես որևէ բան չունեմ։ Իմ կարծիքով նրանք ընդամենը որքան հիշում են, երկու ճշմարտություն են ասել, ավելի ճիշտ ոչ ճշմարտություն, երկու հայտարարություններ են արել, որոնցով ղեկավարվել են։ Առաջինը դա այն էր, որ ասացին, որ իրենք իրենց գժի տեղ կդնեն եւ մադրիդյան սկզբունքները, ինչ ասեմ, կոպիտ բառ ասեմ, բարի կտան եւ այս սկզբունքներով չեն առաջնորդվի, ինչ եւ արեցին։ Եվ երկրորդ պատերազմի առաջին օրը նրանք հայտարարեցին, որ ինչ էլ լինի, իրենք իրենց պարտված չեն համարելու։ Եվ այդ երկու, այսպես ասեմ, հայտարարությունները տեսակ թե ինչ արհավիքներ բերեցին մեր երկրին։ Ինչ վերաբերում է սպառազինություններին, ապա առանց շատ բան բացահայտելու ասեմ հետևյալը, որ իր նշած տարիներին մենք երևի թե մարտական պատրաստության վրա ավելի շատ զինամթերք ենք օգտագործել, քան իրենք ձեռք են բերել այդ երկու տարիների ընթացքում։ Ուզում եմ հիշեցնել նրանց, ովքեր կամ անտեղյակ են կամ հիշողության կորուստ ունեին, որ այդ ժամանակաշրջանում մենք ունեինք միակ ընդգորում տարածաշրջանում այս 300-ի դիվիզիոններ։ Մենք ունեինք արդեն մեծ հեռահարության հրթիռներ։ Մենք այդ ժամանակահատվածում ձեռք ենք բերել 100-ից ավել միայն զրահատեխնիկա, ծանր զրահատեխնիկա։ Այդ ժամանակահատվածում մենք ձեռք ենք բերել 100-ավոր ժամանակակից հակաօդային պաշտպանության միջոցներ։ Մենք ձեռք ենք բերել տասնյակ հազարներով մեծ դրամաչափի զինամթերքներ։ Մենք հարյուր միլիոնից ավել միայն ռազմային զինամթերք են ձեռք բերել։ Էլ չեմ խոսում Իսկանդարի մասին, չեմ խոսում այլ հզոր զենքերի մասին։ Իսկ իրանք ինչ են ձեռք բերել? 3 Իգնատիր, որ այդպես էլ որևէ օգուտ չտվեց, մի քանի տասնյակ հին, այլևս իր արժեքը կորցրած ասահականներ, ուրիշ ինչ են ձեր գրել, եթե ձեռք են բերել, թող ասեն։ Եվ ընդհանրապես փոխանակ վերացական ինչ-որ բաներ ասելու, իրենք շատ հանգիստ կարող են ասել, այ իրենք այս 10 տարում կամ այս 20 տարում այսքան են ձեր բերել, մենք այսքան ենք ձեր բերել։ Փառք Աստծո, գրագետ մարդը, որ ինչ որ չափով տիրապետում է ռազմական գործին, շատ լավ գիտի, թե ինչպես կարելի է համատել սպառազինություններն ու ռազմամթերքը։ Ճշմարտությունը հետևյալում է, որ այո, 18-20 թվականներին տարեկան կտրվածքով ավելի շատ գումարներ են հատկացվել պաշտպանությանը, բայց արդյոք այդ հատկացված գումարները նպատակային են օգտագործվել, թե մսխվել են? Ես միայն բան կարող եմ ասել, որ այո, հատկապես 8-9 դրանից առաջ շատ ավելի փոքր հնարավորություններ ունեինք զուտ գնումներ կատարելու,
բայց մեզ նաև մեծ հնարավորություններ ունենք եւ այդ հնարավորությունները միջև է չօգտա գործել ենք ռազմատեխնիկական աջակցություն ստանալու։ Պարնախագահ 5-րդ Շահրասյան մասին է Նիկոլ Փաշինյանը խոսում եւ ասում է մենք պարտվել ենք, որովհետեւ Վանակում գործել է 5-րդ Շահրասյան։ Դուք նախագահ եք եղել։ Այդ 5-րդ Շահրասյան ինչպես է ձևավորվել։ Իմ նախագահության օրոք 5-րդ Շահրասյան չենք ունեցել։ Եթե այդ մարդը գիտի, որ 5-րդ Շահրասյան ենք ունեցել, բա ինչու միջոցներ չի ձեռնարկել այդ 5-րդ Շահրասյան դեմ։ Բայց իմ կարծիքով միգուցե ինչ որտեղ նա ճիշտ է ասում եւ միգուցե ինքն է գլխավորում այդ 5-րդ Շահրասյանը։ Եթե այդքան մանրամասն տեղյակը, բնական է։ Պաշտպանության նախարարը ասում էր դրսից են լայվ ուղղորդվել նրան։ Պաշտպանության նախարարին են դրսից ուղղորդել։ Պաշտպանության նախարարն էր ասում, որ 5-րդ Շահրասյանը հնարավոր է նաեւ դրսից է ուղղորդվել։ Այդ ո՞ր պաշտպանության նախարար, այնքան եղել է, որ հիմա դժվարանում եմ հիշել։ Դե, չգիտեմ, երևի Սուրեն Պապիկյանը հավաստի տեղեկություններ ունի, հակառակ դեպքում այդպիսի անլուրջ հայտարարություններ չի կարող ասել։ Համենայն դեպս ես դրսից կառավարվող այլ մարդկանց գիտեմ, ովքեր իրենք երբեք իրենց կյանքում 5-րդ Շահրասյան չեն անվանի։ Ես ուրիշ մարդկանց չգիտեմ դրսից կառավարվող։ Գիտեք, կարծում եմ, որ Սամվել Վարմանյանը մեծ գործ է կատարել։ Արդեն ինձ գիրք նվերել է Սամվելը, ես կարծում եմ 1-2 օրվա ընթացքում կարդամ, բայց ես չեմ կասկածել երբեք Սամվել Վարմանյանի ոչ հիշողության վրա, ոչ ունակությունների դեպքերը, այսպես ոնց որ ներքին մի ինչ-որ համակարգով նկարահանելու, այնուհետև գրի առնելու այդ դեպքերը, կարծում եմ, որ շատ-շատերը կտեսնեն տարբերությունը եւ լավ կլինի, որ ես այդ տարբերությունների մասին չխոսեմ, այլ խոսեն մասնագետները։ Իսկ զուտ պատկերավոր կարող եմ ասել հետեւյալը, տարբերությունը հետեւյալում է, որ մեր ժամանակ ֆուտբոլային դիվանագիտության ընթացքում մեր ուղարկած գնդակը մնաց Թուրքիայի դաշտում։ Իսկ սրանց վարած այդ դիվանագիտության ընթացքում ցավոք սրտի թուրքական բայրակտարները հայտնվեցին մեր երկրում։ Սա է տարբերությունը։ Պարոն նախագահ, ինչ կտա ստեղծված իրավիճակում Հայաստանին Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը եւ ինչ կխլի Հայաստանից։ Ես չգիտեմ, թե ինչ կտա, որովհետև շատ բան է խառնվել։ Անկեղծ ասած, այն ժամանակ մեր նպատակը ոչ թե Թուրքիայի հետ ճանապարհների բացումն էր, կամ տնտեսական ինչ-որ նպատակներ ունեինք հիմնական, մեր հիմնական նպատակը Հայաստանի անվտանգությունն ապահովելն էր։ Մեր ցանկությունն էր, որպեսզի Թուրքիային հեռու պահեն գոնե բացահայտ ռազմական աջակցություն ցույց տալուց Ադրբեջանը։ Եվ պարզ է, չէ, եթե մի սկզբունքային որոշում ես կայացնում, ապա ինքդ քո ներսում հաշվարկում ես, եթե ստացվի, ինչ է լինելու օգուտը, չստացվի, ինչ է լինելու օգուտը։ Ես կարծում եմ, որ նույնիսկ չստացվելու պարագայը մենք բավական օգուտներ քաղեցինք, որտեղ միջազգային հանրությունը համոզվեց, որ հարաբերությունների բացակայության պատճառը մենք չենք։ Իսկ թե հիմա ինչ կտա, չգիտեմ, նայած թե ինչ են բանակցում։ Մենք մեր ոնը բանակցային փաթեթը հրապարակել էին։ Դուք տեղյակ եք իրակ ինչի մասին են բանակցում, ինչ են խոսում եւ այլը։ Ուրիշ բան, եթե նսպես ասեմ, հաճախ կրկնում են, որ առանց նախապայմանների է։ Այդտեն շուշուտ կրկնում են, որ հանկարծ չմոռանան, էլի։ Բայց մենք ինչ գիտենք, առանց նախապայմանների է, թե նախապայմաններով, որտեղ ուրիշ հայտարարություններ են ունեցել։ Նախագահ, այդ ասուլիսի ժամանակ մեկ հայտարարություն էլ հնչեց, որ ոչ թե Հայաստանն է դուրս գալիս ՀԱՊԿ-ից, այլ ՀԱՊԿ-ն է դուրս գալիս Հայաստանից, Ռուսաստանից եղավ արձագանքը Զախարովայի քմծիծաղի տեսքով,
բայց կուզեի անդրադառնալ, թե սա հայ-ռուսական հարաբերությունների մեջ ինչ նոր փուլի մեկնարկ կարող է նշանակել եւ նաեւ ձեր թուրտվության մեկ հարց Ալիևը վերջերս հայտարարություն արեց ասելով որ եթե Հայաստանն ուզում է 29800 քառակուսի կիլոմետրի մեջ խաղաղ ապրել, ապա պետք է Ադրբեջանի պայմանները ընդունի։ Հայաստանի կողմից պատշաճ պատասխան չեղավ, մենք սովոր ենք որ դուք մշտապես կոշտ եք պատասխանում, գուցե այս անգամ էլ պատասխանեք Ալիևի։ Դեք ես միշտ ներքուստ ծիծաղել եմ բոլոր այն մարդկանց վրա, ներքուստ իհարկե իրավունք չունեի բաց այդ ծիծաղելու, ովքեր ռուսներին բացատրում էին ռուսական շահերը եւ կամ էլ ովքեր ռուսներին բացատրում էին, թե իրենք ինչ քայլը պետք է անեն։ Կարծում եմ Ռուսաստանը այնքան կա, որ ինքը որոշի ինչ անելու։ Իսկ եթե այստեղ այլ ցանկություններ կան, որոնք ինչ որ ձևով նշмарվում են, դա արդեն Հայաստանի իշխանությունների խնդրը չի միայն, դա նաև բոլորիս Հայաստանի քաղաքացիների անվտանգության խնդիրը։ Այնպես որ ես ընտեղնա, երբ որ շատ երկար մտածել պետք չի, պետք է ճիշտ որոշում կայացնել։ Շատ շնորհակալ եմ։